Բարի օր բոլորին, սիրելիները, սուրախ եմ, որ միացել եք իմ ալիքին և արդեն դիտում եք իմ նոր վլոգը, ասեմ, որ սպասվում է բավականին բովանդակալից վլոգ, հիմա միասին արգիշտին ճանապարհում ենք իր առաջին էքսկուրսիային։ Տեսեք ծնողները ինչպիսի խանդավառությամբ են ճանապարհում երեխաներին, քանի որ սա նրանց առաջին էքսկուրսիան է, չնայած որ սա փոքրիկ էքսկուրսիա էր և քաղաքի ներսում էր, հատուկ զարգացման գեղեցիկ կենտրոն էին գնացել, որտեղ խաղեր էին խաղում, արդեն դիմավորում ենք, շատ շուտ վերադարձան ու որոշեցինք գնալ մի փոքր այգում խաղալ, նոր գնալ տուն, և հետո նորից պետք է վերադառնանք դպրոց արդեն երկրորդ դասաժամը ավարտելու։ Ինչպես արդեն կադրերից հասկանում եք, եկել է ժամանակը փոխել իմ մատնահարդարումը, ասեմ, որ գրեթե 2 ամիս է պահպանել եմ այս մատնահարդարումը, չնայած նրա որ բավականին հանգիստ էր և ինձ չհոգնեցրեց, բայց արդեն գարուն էր և ես որոշել էի որևէ գարնանային գեղեցիկ դիզայն անել իմ եղունգների վրա, և այս անգամ որոշեցի շատ չկարճացնել և իմ սիրելի ֆորմայով ձևավորել եղունգներս, դա բալերինան է, որը ես շատ եմ սիրում, բայց քանի որ շատ երկար է լինում, այդքան էլ հարմար չէ և հաճախ չեմ անում այդ ձև, բայց ամեն դեպքում այս անգամ որոշեցի այդպես անել և մի գեղեցիկ դիզայն ընտրել գարնանային ծաղիկներով, մի քիչ ավելի վառ գույներով, արդեն գեղեցիկ ֆորմա եմ ստացել, այսպես դիզայնը սկսում եմ անել, հիմա գալիս է դաժան փուլը, որ պետք է նկարել, ամենադաժանը իհարկե դա այն է, որ ես ծաղ ձեռքով պետք է նկարեմ աչի վրա, բայց արդեն սովորել եմ, տեսեք, ստացվում է ամեն դեպքում, իհարկե մի փոքր ավելի երկար, բայց ստացվում է սա իմ աշխատանքային երկար պրոցեսն է, երևի լույսից հասկանում եք, որ ես գիշերն եմ անում այս ամենը, քանի որ շատ երկար է տևում և երեխաները ցերեկվա ժամերին խանգարում են, արդեն փակում եմ թոփով և գեղեցիկ իմ դիզայնի տեսքը երևում է, կարծում եմ, որ ձեզ էլ է դուր գալիս, այսպես ավարտեցինք մի ձեռքը, հիմա մյուս ձեռքն էլ կավարտեմ, և ձեզ ցույց կտամ վերջնական արդյունքը, անկեղծ կլինեմ, որ մոռացել էի և չէի նկարել վերջնական արդյունքը, և վերջնական արդյունքը նկարում եմ մի քանի օր անց, արդեն երևի կնկատեք, որ մատնահարդարումը արդեն երկարել է և բավականին առաջ է եկել, բայց կարծում եմ, որ տեսքը նույնն է մնացել, սա էլ վերջնական տեսքը, ինչ շատ է դուր եկել, շատ գարնանային, շատ տրամադրող, վառ մատնահարդարում է ստացվել։ Բոլորով որոշեցինք, որ այսօր ուզում ենք կարկանդակներ ուտել, դրա համար արագ գործի եմ անցնում, խմորը գրեթե պատրաստում եմ կես ժամում, քանի որ դնում եմ տաքացված ջեռոցի մեջ, որպիսի արագ դրոժը իր գործունեությունը կատարի և արագ պատրաստեն կարկանդակները, ահա տեսնու եք սա էլ արդյունքը, տապակում եմ, հանում եմ, երեխաները ընթացքում ուտում են, էլի ենք տապակում, մի խոսքով էսպես էլ մեր կարկանդակները։ Անպայման ձեզ ուզում եմ ցույց տալ այս ծառերը, որոնք կարող են խափայության մեջ մեզ գցել, ասես գեղեցիկ նարնջներ լինեն, բայց իրականում շատ դառն են, ուտելի չեն։ Դա մի այդ եղունգները ցույց տուր։ Այսին սիրուն ելակներ ենք վերցրել, ես ում անեմ, տեսեք, այսպիսի փայտ է, տուփով ենք պատճառում գեղեցիկ, մանեի նկարն է իմ ձեռքում, գնանք խանութից մի քանի բան վերցնենք, ուտում գնանք։ Տեսակ, որ գնումների ենք գնում, իհարկե ընթացքը չեմ նկարել, այսպես մի քանի շատ անհրաժեշտ բան ենք վերցրել, ձեզ այսպես ցույց տամ, այս յոգուրտները տեսեք, որոնք և 0% կալորիականություն ունեն և 0% շաքարավազ է այստեղ օգտագործված, այսինքն բնական է ամբողջությամբ, ու ասեմ շատ հաջողված են, քանի որ ներսում ամբողջությամբ այսպես մրգի կտորներ են, ակնհայտ երևում է և շատ համեղ են, ես այսպես պատահաբար փորձեցի ու շատ հավանեցի, սա մեր սովորական վիչինաներն են, հա, որոնք շատ նման են մեր հայկական վիչինաներին, սա արդեն Սալյամի է, Լիդլից, որը էլի ոչինչ մի քիչ համեղ է ավելի, քան մյուս խանութներին է, սա իմ մշտական
Կարակներն են, այստեղ ունեմ սովորական ոսպ, աղ, կաթ, մեծ ալյուր, որ ինձ մի ամբողջ ամիս կբավականացնի, այսպես հյութեր, այս երշիկը վերցնում եմ Lidl-ից, ինքը պատրաստված է հավի և հնդկահավի, հա, այդ մսից, ասեմ, որ շատ-շատ համեղ է, աղցանների մեջ ևս կարող եք օգտագործել, օրինակ մայրաքաղաքայինի մեջ, բայց այդպես էլ է շատ համեղ, կտրում ենք, սա իմ սիրած պանիրն է, սա էլ Lidl-ից են վերցրել նրբերշիկ, վերջերս Մոնեն ինչ-որ մեծ սեր ունի նրբերշիկի հետ կապված, գոնե սա էլ մի փոքր որակով է, այդպես լավ նրբերշիկներ այստեղ չկա. Սա սովորական մայոնեզ է, այստեղ արդեն տնտեսական գնումներ են, սա հատուկ զուգանի համար նախատեսված է, որոնք որ հալվում են, հա, այստեղ տեսեք նկարված է, որ կարելի օգտագործել, իսկ սա սովորական թացանձեռոցիկներ են, սրանք էլ այսպես հիգիենայի պարագաներ, լվացքի բույր, որը շատ-շատ լավն են այստեղ, բոլորն են շատ լավն են, սա առաջանքով եմ փորձելու, հոտը իրոք պահպանվում է, ասեմ սիրելիներս, այստեղ անգամ հագուստը եթե հաջորդ անգամ չլվան ասեթ հոտով, էլի գալու է հոտը, կիտրոն եմ վերցրել, սող ու կարտոֆիլ, այս օրվա գնումների մի մասը արդեն երեխաները այսպես բացել են, իրենց կոնֆետները ցույց չեմ տալի, սա մեր ընդհանուր տնտեսական արագ գնումները, մի քանի իհարկե սննդային ուտելիքներ էլ կան, այսօր որոշել եմ համեղ բան պատրաստենք, համել քանի պասային այդ շրջանի մեջ ենք, կարծում եմ օգտակար կլինի իմ բաղադրատոմսը նաև պաս պահողների համար, իմ ամենասիրելի ոսպով և բրունձով տոնմանելն ենք փաթաթելու, ուղղակի դրանք անմահական են, այս ամենը հավաքեմ ու անցնենք պատրաստման ընթացքին. Մոռացա ասել, մեկ էլ ֆեյրի եմ վերցրել, ասեմ, որ այստեղին է շատ-շատ, իրոք շատ որակով է, այդպես հասկանում եմ, որ Հայաստանինը երևի մի բան այն չէ և մենք պատենտ ենք օգտագործում, որովհետև իրոք շատ որակով են, այս մեկ շիշի ինձ ամբողջ ամիս կբավականացնի, այն էլ են դեպքում, երբ որ ես ամբողջ օրը լվանում եմ այն ամբողջ սպասքը, որը ես ունեմ, մի խոսքով, այդ էլ ֆերի մասի է, առաջին քայլով պետք է պատրաստենք մեր միջուկը, խճողակը, այսպես ասած, չենք խնայում և առած սող ենք կտրատում, քանի որ մեր տորմային հապկությունը կախված է միայն սողից, այստեղ ինձ մոտ 5 միջին չափի սողեր են, որը լրիվ նորմալ քանակություն է, կարծում եմ, ասեմ, որ այս բաղադրատոմսը այսպես երկար տեղումներից հետո եմ ստացել, միշտ պատրաստում էր տատիկս, ինձ շատ էր դուր գալիս, հետո մայրիկս էր պատրաստում, իդեպ մայրիկը միշտ տարբեր էր պատրաստում, և ինձ դուր էին գալիս իր բաղադրատոմսերը ևս, բայց երբ եկա այստեղ, որոշեցի ինքս պատրաստել ու մի քանի տարբեր բաղադրատոմսեր միքսեցի իրար և ստացեց այս բաղադրատոմսը, որը որ ինձ շատ-շատ է դուր գալիս, չգիտեմ, անմահական տոլմաներ են, ես կարող եմ հավերժ չաշակել, մի խոսքով սիրելիներս, ամբողջը կտրատեմ ու շարունակենք, ինչպես հասկանում եք, ես արդեն կամաց-կամաց լաց եմ լինում, քանի որ շատ կծու է սոխը, կտրատել եմ ու ընթացքում արդեն մի անգամից տեղափոխել եմ տապակի մեջ, քանի որ բավականին մեծ քանակությամբ սոխ եմ արդեն կտրատել, սա վերջին կտորն է, հնարավորին չափ փորձում եմ նաներ կտրատել, որպեսի աննկատ լինի մեր տոլմայի մեջ, սա էլ վերջացնեմ ու կարելի ասել դաժան թուլը ավարտում ենք, իհարկե փաթաթելը տոլմաների, ինձ հաճելի պրոցես է, սող կտրատել իմ աչքերի համար ընդհանրապես լավ չէ, դրա համար ամենափարթ փուլը ինձ համար սա է, սա էլ կտրատեմ, շարունակենք, արդեն խճողակը պատրաստենք, ամենահամեղ հատվածին ենք հասնում, բուրումնավետ, լավ մանրացնում եմ, որպեսի մեծ կտորներ հանկարծ չմնան, չեմ սիրում, եվ շատ մեծ անթաջող կտորներ հայտնվում տորմայի մեջ, ահա, հատկապես այստեղ միս չենք օգտագործում, ամենամեծ հատիկը մեզ մոտ լինելու է ոսպը, այ այդպես, վերջ, սայլանում ու շարունակենք. Տեսեք, խճողակի մեջ 3 տեսակի հատիկավոր ենք, հա, օգտագործում, այստեղ ոսպ է, սովորական ոսպ եմ օգտագործում, կլոր բրինձ և անպայման երկար բրինձ, սա բասմատի տեսակ է, բայց կարող եք ցանկացածը վերցնել, սա ուղղակի շատ նուրբ է և հաստատ
Havasar că e fi color brindi. Mama Andra Masenasem te vorit inchcane crețnelu vorbisi ceapabajină havasară ceapstați. Gnați, miști patrastum, am iercusă mechi hara veruceam, ai espes bajac inversum, să ierco ar gramanoță duc ca pe peșnel țancațeți bajac, uhaki ceapumec nu bajacul. Vai trebuie să am iercu espes ceapabajină, miști patrastem, vor aveli șat stați, e tu ca să nu-i minciu. Այսինքն când վերցնեմ երկու բաժակ ոսպ եւ արդեն պետք է վերցնենք հավասարաչափը արդեն 4 բաժակ բրինձ։ Տեսեք, ահա, հիմա սա լավ լվանալու եմ, սիրելիներս, նոր օգտագործել ենք սատանը մի կողմ, արդեն բրինձը վերցնենք։ Վերցնում ենք բրինձը 1 չափաբաժնի համար 1 բաժակ ոսպ, 1 բաժակ կլոր բրինձ, 1 բաժակ երկար բրինձ, իսկ 2 չափաբաժնի համար արդեն նույնը կրկնապատկում եմ, 2 բաժակ կլոր բրինձ եմ վերցնում, 2 բաժակ եմ կվերցնեմ երկար բրինձ, ահա, նույն բաժակով, իրականում այսպես նայում ենք շատ է երևում, բայց իրականում այդքան շատ չի ստացվում քճողակը, հաստատ կբավականացնի ընդհանուր 1 ընտանիք ուտելու համար, իրենց 2 բաժակ էլ երկար բրինձ, 1 արդեն լցրել եմ, 1-ն էլ ավելացնենք, լավ լվանում ենք ու շարունակում ենք։ Այ, այսքան սուխ ենք կտրատել, հիմա մաներ, մաներ, հիմա ավելացնենք բուսայով ու սկսենք լավ տապակել մեր սուխին։ Ինչ չեր բուսայուղ, որտև այ այս տոլմայի մեջ, ինչպես սպասուս տոլմայի մեջ, բավականի շատ բուսայուղ ենք օգտագործում, իհարկե կարակ չենք օգտագործելու, քանի որ սառը վիճակում է համող այս տոլմաները, պետք է վայելենք սառը, իսկ բուսայուղը մեզ այդ հնարավորությունը կտա։ Հիմա սոխը թող տապակվի, էլի կավելացնեմ բուսայուղ, տապակվի ու շարունակենք։ Տեսեք, տապակեցինք այնքան, մինչև այ, այսպես գեղեցիկ ոսկեգույն ստացանք, հիմա ավելացնում ենք արդեն մեր մյուս բաղադրիչները։ Ավելացնում եմ նախ եւ առաջ տոմատի մատուկ, իհարկե եթե հետո զգամ քիչ է, էլի կավելացնեմ սիրիներս, որտեղ հնարավոր է քիչ լինի, ահա, բայց այս տոլմայի դեպքում շատ լավ է թթվաշությունը։ Ավելացնում ենք նախապես լավ լվացված բրինձը, քանակությունից վախենալ պետք չէ, քանի որ ընդհանուր առմամբ մենք շատ միջուկ ենք օգտագործում ամեն մեկ տոլման փաթաթելիս, այդ իսկ պատճառով քանակը մեզ պետք է չվախեցնի։ Հիմա ոսկն ենք ավելացնում, այսպես ասեմ, ձեր աչկաչափը այսպես պետք է կառավարեք այն տարայով, որով որ դուք պատրաստում եք ձեր սովորական տոլման, այն խճողակը, որ պատրաստում եք, դրա կրկնակին պետք է լինի, որպեսզի կարողանաք այ այդ տարայով մեր այս համով տոլմաներից պատրաստեք։ Հիմա սա էլ լավ տապակում ենք ու կասեմ ինչ ենք անում, մի լավ խառնենք, մի քիչ թողնում ենք, որպեսզի տապակվի, հիմա մի լավ խառնում ենք, տեսեք, լավ տապակեցինք արդեն, այսպես բոլոր բաղադրիչները համասեր դարձան, հիմա ավելացնում ենք արդեն համեմունքները, իհարկե համեմում ենք առատ կարմիր պտեղով, որպեսզի գեղեցիկ ու ունենան մեր տոլմաները, ահա, և սև պտեղով, էլի չեմ խնայում, և իհարկե աղով, այսպես մեկ ճաշիկը տան աղ ավելացնեմ, ահա, հետո կփորձենք իհարկե, եթե էլի կարիք լինի, էլի կավելացնենք, լավ խառնենք, մի քիչ բուսայուղ կավելացնեմ, քանի որ տեսեք, ընդհանրապես չկա բուսայուղ, իհարկե բրինձը և ոսպը ներծծում են,
մի քիչ խառնենք եւ արդեն ավելացնենք կանաչիները։ Օրինակ համնոտի իհարկե կանաչիներն են լավ առատ ցորացած կանաչիներ ենք անում, ռեհան եւ ցիտրոն, մի փոքր սամիթ կանեմ։ Սա ռեհանը ցորացված։ Սամիթ, որը ուղղակի անմահական բույր եւ համեհաղորդում, եւ իհարկե օզուկական ցիտրոն, քանի որ ամենա սուր համը եւ հոտը ունի ցիտրոնը։ Մի լավ խառնենք, որպեսզի տեսնենք արդյոք ճիշտ քանակությամբ ենք ավելացրել թե ոչ։ Ըստ ճաշակի իհարկե կանաչիները, բայց ես շատ եմ սիրում առատ կանաչիներ, քանի որ շատ համեղ այդպես տացվում։ Այ այսպես։ Կարծում եմ ամեն բան կարքին է։ Հիմա անցնում ենք ամենակարևոր փուլին։ Ինչ եմ ասում ամենակարևոր, քանի որ հաճախ է հանդիպում մարդիկ, ովքեր պատրաստում են այսպիսի տոլմա եւ իրենց մոտ թուփը պատրվում է եփելուց հետո։ Ինչի է այդպես տեղին ունենում, քանի որ այս հատիկավորները եփելու ընթացքում չափերով կրկնակի մեծանում են ու թուփը իհարկե պետք է պատրվի։ Դրա համար ինչ ենք անում սիրելիներս, կանխարգելելու համար այդ ամենը, մենք իրենց մի փոքր ջուր ենք ավելացնում, տեսեք, ընդամենը մեկ բաժակի չափով, եւ շատ հանգիստ կրակի վրա թողնում ենք, որպեսի եփվի եւ այս ամբողջ ջուրը ներծծի, որպեսի գոնե իրենք, հա, կիսով չափ ուրչեն եւ մենք այդպիսի խնդիր չունենանք, մեր թուփը չպատրվի։ Այսինքն մենք գրեթե ունենանք այն չափը, որը որ պետք է իրականում ունենա մեր բրինձը եւ ոսպը։ Տեսեք, ոսպը արդեն բավականին ուռել է, քանի որ ես տակ ջրով էի լվացել եւ մի քանի րոպե թողել էի, որպեսզի այդ խնդիրը չունենանք, ամուր գեղեցիկ տոլմաներ ունենանք։ Սա շատ կարեւոր է, անպայման հիշեք։ Հիմա միացնում ենք գազաջախը, թողնում ենք այս ջուրը, տեսեք, ուղղակի ներծծվում է եւ վերջ։ Արդեն կարող ենք թողնել, որպեսզի սարչի ու հաթատենք մեր տոլմաներ, իսկ սարչելուց հետո կասեմ, թե էլ ինչ ենք ավելացնելու խճճղակի մեջ։ Պատրաստ է սիրելիներս, գրեթե եփված են, կիսաեփ, հա, վիճակում են ալդենտե եւ ոսպը եւ բրինձը, հատկապես երկար բրինձը, կլոր բրինձը արդեն քիչ-քիչ եփվում է, տեսեք, արդեն լուծվում է, եւ կլոր բրինձը հենց դրա համար եմ դնում, քանի որ ինքը այսպես կպչողականություն է, հա, ստեղծում ավելի, եւ մեր տոլմաները ավելի կպչուն են լինում, իսկ դա մեզ պետք է։ Հիմա սա թողնում ենք մի լավ սարչի, որպեսզի կարողանանք ձևավորել տոլմաները, այսպես տակ-տակ չենք կարող։ Սարչելուց հետո մի բաղադրիչ ենք ավելացնում եւ վերջ, փաթաթում ենք։ Տեսեք, սա էլ արդեն թուփը, քանի որ սարսախցիկից եմ հանել, ջրի մեջ էի դրել, որպեսզի լավ հալվի եւ հեշտ բացվեն, տեսեք, արդեն ինչ հեշտ բացվում են, բայց ես ամեն դեպքում մի քանի վայրկյանով երման ջրի մեջ եմ դնելու թուփը, որպեսզի շատ ավելի նուրբ դառնա, քանի որ սրանք լրիվ թարմ-թարմ, հա, սարցախցիկը դրված տերևներ են։ Մի խոսքով այս աշխատանքն էլ անեմ, քանի որ հետաքրքիր չէ, ձեզ ցույց չեմ տա, բայց արագ-արագ բոլորը։ Ընդհանրապես մի քանի վայրկյան դնեմ եռացող ջրի մեջ ու հանեմ, ինչ արդեն մեր խճճղակը կսարչի։ Արդեն բավականին ժամանակ է անցել, լավ սարել է իմ խճճղակը եւ արդեն ժամանակն է, որպիսի ձևավորենք մեր համեղագույն տոլմաները։ Այն բաղադրիչը, որը պետք է ավելացնեի սարչելուց հետո, դա կիտրոնն է, ասեմ, որ ես առաջին անգամ շատ կասկածելով ավելացրեցի, բայց երբ փորձեցի այդ տարբերակը, հասկացա, որ դա շատ-շատ համեղ է եւ անպայման պետք է անել այս եւ ավելացնել կիտրոն։ Հիմա ես ավելացնում եմ կես կիտրոն, չնայած նրա, որ ես շատ եմ սիրում թթու եւ ես մեծ հաճույքով 1 ամբողջական կիտրոն կավելացնեմ, բայց դե քանի որ ես միայնակ չեմ, ես հետո ուտելիս եւս կավելացնեմ, դրա համար ավելացնում եմ ընդամենը կես կիտրոն, որը ուղակի անմահական համեհաղորդելու թերահավատորեն չմոտենաք ու անպայման կավելացնեք, վստահեցնում եմ համը կզգաք, եւ արդեն սկսում ենք մեր երկարատև, բայց շատ հաճելի process-ը, քանի որ ես շատ եմ սիրում։ Սկզբում որոշեցի ձեռնոցներով փաթաթել, բայց քանի որ մոռացել էի գնել այն հարմարավետ ձեռնոցներից, այս ձեռնոցներով հասկացա, որ կարող է
երկու ժամ տևել իմ աշխատանքը եւ որոշեցի անցնել ավանդական տարբերակին եւ առանց ձեռնոցների փաթաթել։ Իհարկե ուզում ասեմ, որ ձեռնոցները կրում եմ միայն մի պատճառով, քանի որ խաղողի տերևներից եղունգները մի փոքր մուկ գույն կարող են ստանալ, բայց ես վստահ եմ, որ դա չի ազդում շիլակի վրա, դրա համար վստահաբար հանում եմ ձեռնոցները եւ շարունակում եմ աշխատանքը։ Այստեղ դուք կտեսնեք, թե ես ինչպես եմ գեղեցիկ գեղեցիկ փաթաթում իմ տոլմաները եւ անպայման ձեզ հետ կկիսվեմ նաեւ եւ վերջ իրելներս եփում ենք տոլմաները, թողնում ենք լավ սարճում են, որպեսզի շատ ավելի համեղ լինեն եւ կպչուն, եւ արդեն մատուցում ենք։ Այս տոլմաները մեր տանը սիրում են բոլորը, վստահեցնում եմ, որ ձեր տանը եւս բոլորը մեծ հաճույքով կճաշակեն, քանի որ շատ համեղ են, թեթև եւ ամենակարևորը պասային, այս շրջանի շատ համապատասխան։ Իհարկե մատուցում ենք կիտրոնով, քանի որ այդպես շատ շատ համեղ է, երևի կիտրոնասերները ինձ կհասկանան։ Այսօր էլ այսքան է իրելներ, շնորհակալ եմ, որ դիտեցիք տեսանյութը մինչև վերջ, մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի տեսնեք հաջորդիվ եկող ավելի հետաքրքիր վլոգները։ Սիրում եմ բոլորին, մնացեք բարյավ և խաղաղ, ցտեսություն։